խորտանեցին խորհրդային միությունը, ազատներողություն, ճիշտ խոսենք, այդ գործանումից հետո գրեթե նույն սցենարն է, այսինքն առնել, թալանել, փախնել, ոչնչացնել մշակույթը, ոչնչացնել արժեզրկել հերոսներին, եկեղեցին, հավատքը, նայեք տեսեք ժողովուրդ մեր մշակույթի արվեստի հետ ինչպես են վարվում, ինչ են անում, հայեր ստապվե, ինձ երբեմն ասում են, դուք այդ կուսակցության հետ էիք, հա, այդ կուսակցությունը խապես դավաճան դուրս եկավ, ես էլ չընդունեցի այդ կուսակցությունը, հրաժարվում եմ այդ կուսակցության հետ համագործակցելու։ Սցենարը նույնն է, դերակատարներն են փոխվում։ Ես որ լիքը դերասաններն են, բողոցում գոռում, գոչում են, վատ սցենարով, վատ բաներով, բոլորը մտած են հեռախոսի մեջ։ Այնքան վտանգավոր բան է, կողքը մարդը ընկել է, բերանից փրփուրը գնում է, ինքը հեռախոսի մեջ է, այնտեղ ինչ-որ բան է, բայց այնտեղ մեռնում է մարդը։ Այն ժամանակ դու հանգիստ կարայիր գայիր ու իմ հարևան որպես դուրս խփեիր, ասեիր մի կտոր աղ կտաս, կամ բրինձ կտաս, կամ չգիտեմ ինչ կտաս, կամ մի կեմիատ հաց կտաս, մինչև չգիտեմ եւ այլն։ Հիմի կարած գնաց մեկի դուրը խփել։ Բարև ձեզ, Իրավունք TV-ի տաղավարում այսօր հյուրընկալել ենք Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Արտաշես Ալեքսանյանին։ Շնորհակալություն, պարոն Ալեքսանյան, մեր հրավերժին շնորհակալություն համար։ Պարոն Ալեքսանյան, նշվում է հունիսի 1-ը երեխաների պաշտպանության միջազգային օր։ Արդյոք պաշտպանված են մեր երեխաները այսօր։ Դե, գիտեք, պատերազմով երկրում երբեք սկսած երեխաներից վերջացրած ծերունիներով ոչ մեկ պաշտպանված չի։ Քանի որ մենք պատերազմող երկիր ենք, իհարկե պաշտպանված չենք։ Մենք ո՞նց ենք պաշտպանված։ Եթե պաշտպանված լինեինք, այդքան զոհեր երեխաներ, այդքան զոհեր չէինք ունենա, այդքան վիրավորներ եւ անհետ կորածներ չէինք ունենա։ Մի խոսքով, իմ տեսանկյունից պաշտպանված չենք մենք այսօր մեր հայրենիքում։ Բայց երբ ընդունում էին այդ կոնվենցիաները, Լանզարետոյի կոնվենցիան, կոնվենցիաներն ասում են այլ բան, բայց իրական կերպ կյանքը այլ բան։ Այո, մենք տեսնում ենք կյանքում, իրական կյանքում ինչ է կատարվում, իսկ ասում են, լավ եք ասում, ասում են, ասեն, բոլորն էլ ասում են, սա են ասում, նա են ասում, բայց իրական կյանքում ինչ է կատարվում, մենք տեսնում ենք արդեն, մենք ականատես ենք լինում, մենք վկա ենք այն ինչ կատարում, այն ինչ տեսնում ենք։ Այդպես ասում են կարգախոսով եկան իշխանության Նիկոլ Փաշինյանը եւ իր թիմակիցները եւ ժողովուրդը մատնացույց էր անում հների կատարած դղյակներն էին մատնացույց անում, թերություններն էին մատնացույց անում եւ հույսով հավատով սպասում էին մեր նոր ապագային, մեկ տարի առաջ էլ եղավ ընտրություն, էլի դուք էլ էիք մասնակցում, իդեպ որպես պատգամավորական թեկնածու, դրել էիք ձեր թեկնածությունը, ինչ որ բան փոխվում է տարիների ընթացքում։ Գիտեք, եկեք մի քիչ ավելի ես հետևից գամ, այսինքն սկզբից գամ։ Սկսած այն նոր, երբ որ խորհրդային միությունը գործանվեց, երբ որ կործանեցին խորհրդային միությունը, ազատներողություն, ճիշտ խոսենք, այդ կործանումից հետո գրեթե նույն սցենարն է, այսինքն առնել, թալանել, փախնել, ոչնչացնել մշակույթը, ոչնչացնել արժեզրկել հերոսներին, եկեղեցին, հավատքը, ոչնչացնել պատմություն, մի խոսքով ստեղծել քաոս, այդ քաոսում շատ հեշտ կլինի ամեն ինչը գողանալ, առնել, տանել, կառավարել, չգիտեմ ինչ անել, ոչ մի բան չի փոխվել, ոչ մի բան այն ժամանակվանից մինչև այսօր, ըստ իս ոչ մի բան չի փոխվել, որովհետև սցենարը նույնն է, դերակատարներն են փոխվում։ Բայց ժողովրդի մեջ, երբ որ ջարդվում է այդ ամեն ինչ, սպանում են հավատը, երբ որ սպասում են լավ ապագայի, լավ հույսով, լավ հավատով, դա որքանով է արդարացվում։ Արդարացումը նրանով, որ քո ժողովուրդը հավի հիշողություն ունի, որովհետև չի կարելի այդքան կարճ հիշողությամբ ապրել երեկվա հիշողությամբ, չմտածել ու չտեսնել, թե ասենք
30 եւ ավելի տարիներ առաջ ինչ է կատարվել, ինչպես է կատարվել, ովքեր են կատարել։ Մեղադրի ինքդ քեզ, դու ես, որ քո հիշողությունը կորցրել ես, դու ես, որ քո ականջները փակվել են, չես լսում, դու ես, որ քո աչքերը փակեն, չես տեսնում, այն ինչ որ պետք է տեսնես, լսես եւ խոսես։ Այդ դեպքում անողը հեչ մեղավոր չի։ Անողին դա է պետք, այն ինչ որ ինքը արավ, անում է, ինքը ճիշտ անում։ Ինքը անում է, որպեսզի գա հասնի իր ուզած նշանակետին, ու գալիս հասնում են։ Բայց դուք տեսնում եք մեկին, որ արժանի է ղեկավարելու մեր ժողովրդին հիմա։ Կա մեկը այս բոլոր։ Դե գիտեք, ես եկեք ասենք բացատրեմ ավելի իմ տեսանկյունից, էլի։ Քանի գոյություն ունի մի փոքր հետ գամ, նորից գամ առաջ։ Եթե մենք ունենք հայրենիք, չէ՞, ու այդ հայրենիքը պատկանում է բոլորին, բոլոր հայերին, նկատի ունեմ, կապ չունի, դու Ռուսաստանա հայ ես, Ամերիկա հայ ես, տաճկա հայ ես, դու Ուզբեկա հայ ես, դու Եվրոպայի հայ ես, դու չգիտեմ, Ֆրանսա հայ ես, այդ մի հայրենիքում պետք է այդ հայրենիքը բոլոր հայերի համար է։ Ինչու մենք բոլոր հայերին չենք թույլատրում, որպեսզի մասնակցեն հայրենիքի ստեղծման, բարգավաճման, կառուցման եւ որպեսզի հայրենիքը դարձնեն հզոր եւ ուժեղ։ Այսինքն, եթե ես գնում եմ ազգային ժողովի ընտրությունների կամ նախարարի պաշտոն եմ առաջարկում, ես պետքա նաեւ առաջարկեմ այն հային, ով դրսից օգնում է, ով դրսում է ապրում, ով իր մասնագիտության մեջ պրոֆեսիոնալ է, ինքը լավ գիտի այդ գործը, ես նաև իրան պետքա բերեմ, ինքն էլ պետքա մասնակցի հայրենիքի կառուցման վերականգնողական, հոգեբանական, ֆիզիկական եւ այլն աշխատանքներին։ Չէ, արգելում ենք, ինչի՞ է արգելում, հայ չի դրսի հայը, դրսի հայը մենակ ինչի համար է, մենակ հազար ներողություն կթելու համար է։ Ոչ, եթե մենք հայ ենք, մի բարկ ընդամենը հայ, ոչ կա տաճկա հայ, ոչ կա ամերիկա հայ, ոչ կա ռուսա հայ, ոչ կա, չգիտեմ, կազմակերպություններ, ոչ կա կուսակցություններ, այդ բոլորը չի նպաստում մեր հայրենիքի կայացմանն ու զարգացմանը, այդ բոլոր կուսակցությունները երևանցի, ղարաբաղցի, լեննականցի, այդ ցիերը սպանում են այս ազգին, ամերիկացի, ամերիկա հայ, դու ինչ ցի հայ, եվրոպա հայ, ռուսա հայ, եղբայր, մի բարկա ընդամենը, որ պետք է լինի, դա հայն է, հայ, այդ մնացածը վերացրեք, չի կարելի, դե ես տեսնում եմ դրա տակ, ես տեսնում եմ ամեն մեկի շահը, ուսակցությունը ինքը իր շահն ունի, Ամերիկա հայը իր շահն ունի, Եվրոպա հայը, Ռուսա հայը եւ այլն եւ այլն։ Բո մի հայ, մի բարի շուրջ չեն, այս մի բաժակի շուրջ չեն բոլորը։ Այս ջուրը կյանք է, հայը կյանք է։ Ու բոլորս պետք է լինենք այդ կյանք, այդ ջրի նման պետք է լինենք, հոսող ջուր պետք է լինենք։ Բաժանվել ենք առվակների, այն մի առվակ ուզում է սարը բարձրանա, այն մի առվակը չգիտի, որ չի կարա այդ սարը բարձրանա, եւ այլն եւ այլն։ Այսինքն, երբ որ վերացավ այդ ցիները, ությունները եւ այլն եւ այլն, այն ժամանակ ինձ թվում է կլինի հզոր եւ մեծ Հայաստան։ Դուք հավատում եք ձեր ասածը։ Ես հավատում եմ, եթե մենք, այսինքն, մեր ազգի, վերցնենք այդպես, ասենք, վերցնենք գումարային տեսանկյունից, եթե վերցնենք հարուստներին, օլիգարխներին, ովքեր որ գումարներ ունեն, եթե ճիշտ տեղը դնեն այդ գումարները, հավատացեք, մենք կարող ենք, այսինքն, ասելիքս ասեմ, երբ որ մենք սկսենք այդ գումարները ներդնել վերադաստիրակության մեջ հայրենիքի, այսինքն մանկապարտեզից մինչև չգիտեմ որտեղ, սկսենք զբաղվել վերա, այսինքն գումարները ներդնենք վերադաստիրակության մեջ,
որ սերունդ կարողանանք դարձիրակել, հայեցի սերունդ դարձիրակել։ Այսինքն, նորից եմ ասում, նորից եմ կրկնում, երբ որ ադրբեջանցիները, երբ որ թուրքերը, իրենք վերցնում են քո պատմությունը, դու հայ ես, դու գիտես, որ դարերի պատմություն ունես, բայց ինքը վերցնում է քո պատմությունը, ասում ասա իմ պատմությունն է, ինքը գողացել էր իմ պատմությունը, սա էլ էս թիվն էլ վկա 1920 թվականը, որ իրանք մեր Երևանը գողացել են, դարձել են Երևան, իրանք ինչ են անում, վերցնում են քո պատմությունը, լրիվ սրբագրում են, ասում են սա իմ պատմությունն է, գիրք են հրատարակում, փող են ներդնում, փող են ներդնում, ֆիլմ են նկարում, փող են ներդնում, գրքեր են հրատարակում, մենք չէ, մենք փող ենք ներդնում, հյուրանոց ենք սարքում, կազինոներ ենք սարքում, մենք փող ենք ներդնում, ստամոքսերն ենք մենք հաստացնում, փող ենք ներդնում, չգիտեմ ինչի մեջ ենք փող ներդնում, ոչ զենքի, ոչ բանակի, ինչ էլ որ արվելը շատ քիչ, չնչին է արվել, շատ չնչին։ Վերցնենք մշակույթը, մշակութային ասպարեզում փող ներդնում են, հիմնական տեսնում եք ինչ ստեղծագործեց, ինչ գործերի վրա։ Ես օրինակ բան չունեմ ասելու, խորհրդային միության ժամանակ լավն էլ ա եղել, վատն էլ ա եղել, բայց ինչքան էլ որ չեմ ընդունում Վլադիմիր Իլիչ Լենինին, այնքան էլ ընդունում եմ իր ասածներից որոշ բաներ, որ օրինակ ինքը ասում է «Իս всех искусств важнейшим является кино»։ Այսինքն արվեստի մեջ կինոն շատ մեծ դեր ա գրավում, մեծ տեղ պետք է հատկացնել կինոին։ Բայց մենք, որովհետև ինքը ինչ անում, դա իդեալիստիկա բոմբա, ֆրինցիպ էլի, հայերեն կլինի բան, գաղափարական, հա, մեծ աշխատանք է, իսկ գաղափարական, գաղափարապես մարդուն հասունացնել, տեղ հասցնել այն միտքը, որ պետք է լինես դու հայ, պետք է հայեցի մտածես, որովհետև այլապես գիտեք ինչ է կատարվելու, այդ ծրագիրը, որ կա դերևս 37 թվականից սկսած մինչև 47-ին արտահայտվեցին, այդ ծրագիրը բերելու է նրան, որ սլիվայոցը տարբեր ժողովուրդների հետ, երբ որ դու սկսեցիր համաձուլվելը, դու կորցնում ես քո դիմագիծը, դու սկսում ես կորցնել քո մշակույթը, համաձուլվում, նայք տեսեք ինչ հետաքրքիր բան կա, եվրոպացի, այդ ով են այդ եվրոպացիները, դու ֆրանսացին, ռուսը, հայը, ադրբեջանցին, թուրքը, դու չգիտեմ եւ այլն, ինչքան ազգություններ տարբեր կան, հավաքվել են մի տեղ, մի երկրի մեջ, որը կոչվում ասենք Ֆրանսիա, ու դարձել են Եվրոպա, եվրոպացի, բայց խիին, իրանք կարան գնան ստեղից, հայը գնան դեղից դառնա եվրոպացի, ստեղ չի կարող մնալ հայ, այսինքն այն դրսի եկածները չեն կարող գալ այստեղ մնալ հայ, մնան հայ, դառնան հայ, ծրագիր կա, այդ ծրագիրը լրիվ այսօրվա օրով կիրառում են, էլ եմ ասում կրկնում, որ մարդկանց նպատակը, իրանք ունեն նպատակ, որ քո երկիրը, իմ երկիրը, քո տունը, իմ տունը դարձնեն իրանց տանպես, այսինքն բանը էլի, դու չունենաս հերոս ազգային, ինչ-որ դեմ են ազգային թշնամանքին, հետո դեմ են թշնամանքին, չգիտես ինչ, եթե եկել են իմ պապերին, տատերին, եղբայրներին մորթել են, ոնց կարող ես տվյալ ազգի հետ դու առանց թշնամանքի ապրես։ Գիտեք ինչ, դա առնվազն պետք է լինել ազգուրած, աստվածուրած և բոլոր սրբությունները կորցրած մարդ պետք է լինես, որպեսզի դա մոռանաս, դա ոնց կարելի է մոռանալ, ես ոնց, ինչպես մոռանամ, երբ որ իմ դիմացը քայլում է երկու ոտքը կորցրած զինվոր, ու ոնց ես մոռանամ, որ տենց բան ա եղել, ու այդ բանը ով ա արել, ես չեմ կարող, նայելով այդ երկու ոտքը, ես ոնց մոռանամ երաբերուրը, ոնց, դա անհնար, ոնց մոռանամ ծիծեռնակաբերդը, ես ոնց մոռանամ Սողոմոն Թեհլերյանին, չեմ կարող մոռանալ։ Ազգի դեմքը ներկայացնում է նաև կինոն,
Այսօր մենք ունենք կինո։ Կինո ունենք, փող չունենք։ Տեսեք, շատ բան է, հետաքրքիր բան է կատարվում աշխարհում։ Էլ եմ կրկնում, բանը կինոյով վերադաստիարակում են հասարակություն։ Իսկ դա շատ գեղեցիկ ու ստեղծում են նաև իրենց պատմությունը կինոարվեստի միջոցով։ Իրանք հետք են թողնում պատմության մեջ նաև։ Ցավոք սրտի էլի եմ ասում, մենք մեր ազգի փողատերերը, մեր ազգի օլիգարխները, մեր ազգի հարուստները երկար չեն մտածում, որ լավ այսօր ունես թորանդ, ծորանդ ապահովեցիր, բայց եթե չունեցար մշակույթը, այդ թորն ու ծորը վաղը մյուսօր կդառնան բան, ազիայից ինչ որ տենց վերցնենք էլի, Եվրազիայի բան կլինի, թորնիկ կլինի, չի լինի հայ, կլինի Եվրազիայի թորնիկը, Պողոսի, Պետրոսի, Եվանին, Եվանին։ Իսկ հայերեն սիրական ֆիլմերի պակաս մենք այսօր ունենք շատ։ Մենք այսօր շատ-շատ ունենք հայերեն սիրական, հերոսական։ Մեր սերունդը, այսինքն երիտասարդ սերունդը չունի իր հերոսը։ Որովհետև ելեմ գրկնում, դա ծրագիր է, որ չունենան իրանք իրանց հերոսը։ Իրանք սպայդմեններով, թե ես ինչ գիտեմ ինչերով, լցնում են այդ բացերը, որ չմտածեն, որ քո պատմությունը չի իմանան, քո ո՞մա պետք ասենք իմանա, որ դու ունեցել ես Նժդե, Մամիկոնյան, Անդրանիկ, կամոյի ինձ իրեսնա։ Կերտել եք Նժդեի կերպարը և դրա հետ զուգահեռ կերտել եք Թուրքի կերպար, ու այնպես վարպետորեն եք խաղում, չիմացողին թվում է, թե իրոք դու կարող եք դուք շփվել եք թուրքերի հետ, ոնց եք կերպարի մեջ լավ եք մտնում։ Շփվել եմ, բացի շփվելուց, երբ որ դու ունես դարդուցավ, երբ որ դու ունես ասելիք, երբ որ քո հիշողությունը և քո գենետիկ կոդը դեր ավաղաղված չի, դեր կեղտոտված չի, դու ունես ասելիք, այսինքն ես պետք է ցույց տամ, ասեմ, ով է այդ ազգի ներկայացուցիչը, որը որ սպանել է իմ պապին, որը սպանել է իմ տատին, որովհետև դեպքերն են, իրական դեպքերի վրա եմ ես կերտում իմ կերպարի բանը, խարակտերը, իրական դեպքեր, պատմությունից վերցրած դեպքեր, այդ ամբողջ թելը, որ կա, որ անցնում է կերպարի միջոցով, ես իմ դարդուցավը, ես պետք է ներկայացնեմ այն տեսակ, որպեսզի դու Պողոսը, Պետրոսը, Մարտիրոսը, նայողը, ինքը հասկանա, որ հա, իրա տատին, պապին այդտենց են սպանել ու մորթել, ու ինքը այս տեսակ մարդ, այս վերջի ֆիլմի ժամանակ ասեմ իմիջայլուց, երբ որ Սողոմոնի երգերը ֆիլմի ժամանակ, Աբդուլլահը, այդ երրորդ թուրքի կերպարն էր, որ ես կերտեցի, սա բացարձակապես ուրիշ կերպար էր, բացարձակապես մարդ, մարդ, որը գիտի քո լեզուն, որը գիտի քո մշակույթը, որը գիտի քո երաժշտությունը, Կոմիտաս գիտի, դու պատկերացնում եք նվագել գիտի, երգել գիտի, դասականների աշխարհից ծանոթ է, լսել է, ու այդ մարդը ինքը ամբողջ ֆիլմի ընթացքում շատ հանդարտ, շատ խորամանկ և խորիմաստ մի ձևով վերացնում է հայոց մշակույթը, կուժի վրա նկարչությունը, որ զարդանկար է նկարում հայը, ասում այս աղթը ինչ է, վերացնում է. Ջուղայի խաչքարերը ես մի անգամից հիշեցի, որ այդ դեր ինձ առաջարկին կուժը ջարդում է, ամբողջ քարերը ոնց ջարդեցին, լցեցին կամազներն ու մեքենաները տարան, չգիտեմ որտեղ թաղեցին, թափեցին, ջուրը քշեց տարավ, ինչ արեց, կորցրեցին, հետքը կորցրեցին, նույն բանն էլ այդ կերպարն է, ու ինքը, մենք չենք, այնպես չի, որ ասենք, բանը, ինքը քխա, բանը ասենք, չէ, իրանք շատ լավ դիվանագետ են, շատ լավ դիվանագետություն ունեն,
Ու այդ իմ կերտած կերպարներից մեկ ինք այդ տենց դիվանագետ էր, որ վերացրեց Կոմիտասյան երաժշտության նոտաները, վերացրեց նկարչությունը, գեղանկարչությունը վերացրեց, բա հետաքրքիր չի այդ կերպ, որ եթե ես չանեմ, Պողոսը չանի, Պետրոսը չանի, ով պետք է ներկայացնի հանրությանը, ասի բացատրի, որ նայեք տեսեք ժողովուրդ մեր մշակույթի արվեստի հետ ինչպես են վարվում, ինչ են անում, հայեր ստապվեք։ Բայց հայերն են ներսում վարվեցին, չէ՞ մեր մշակույթի արվեստի հետ։ Հաջան։ Ներսում էլ չէ՞ վարվեցին, մեր մենք էլ։ Դե, եթե դրսինը վարվում է, ներսինը ո՞ն չվարվի։ Իմիջալոց այդ գենետիկ կոդը պետք է ստուգվի բոլորի, որպեսզի հասկանաս ինչքան հայկա երկրիդ ներսում, ինչքանը ոչ։ Լավ դերասանին ֆիլմ հրավիրելիս նկատում են։ Ես օրինակ, եթե ռեժիսոր լինեի, դերասանի չէի հրավիրի։ Դա հրավիրեի արտիստներին մենակ, որովհետև դերասաններ շատ են։ Փոենա, այսօր լիքը դերասաններ են, էլի փողոցում գոռում, գոչում են վատ սցենարով, վատ բաներով։ Եթե լավ արտիստ լինի, եթե հասկացող մարդը գումարը ներդնի, իմանա ինչի համար այդ գումարը ներդնում ու այդ որ պատմության էջն այն գշուր տալու, ես կհրավիրեմ արտիստներին աշխարհի տեկուս։ Իսկ ընդհանրապես մենք ձեզ չենք տեսնում քայլելիս փողոցում, հիմա շատ են հավաքվել ընդդիմադիրները, պահանջում են Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, դուք ինչ կարծիք ունեք այս թեման շուրջ։ Ես եթե ինչ կասեմ, դրա համար է ասում, որ շատ հավի հիշողություն ունի այս կարգավիճակում գտնվող մարդիկ։ Եթե մենք հետ գանք էլի, պետք է հիշենք 90-ականները, թե Նիկոլ Փաշինյանը որ դեղեր ու մետեր, ախյո առաջի երդին։ Երկրորդ հերթին պետք է հիշենք, դե ասենք Լևոն Տեր-Պետրոսյանը 2015 թվականի միտինգի ժամանակ ինչ ասեց։ Երրորդ հերթին պետք է հասկանանք, որ 2018 թվականին, 15 թվականին ինչ ասեց Լևոն Տեր-Պետրոսյանը, որ մեկ գումարած մեկ կգան կհասնեն ազատության հրապարակ, կընկեն քաղաքացական պայմանագիր, և այդ օրվա իշխանությունները կօգնեն, որպեսզի նրանք կան իշխանության։ Եղբայր, այդ օրվա իշխանությունն եղել են հանրապետականը և դաշնակցությունը և բարգավաճը, ճիշտ է։ Այսինքն իրանք ընտրեցին, բերեցին Նիկոլ Փաշինյանին, դրեցին որպես վարչապետ։ Հիմա ինչ են ուզում։ Վարչապետն էլ այդ ժամանակվա հելավ ասեց, նախկինները սա, այսքան գողացան, այսքան թալանեցին, ձայնագնդություններ բռնեցին, ինչ-որ բաներ սկսեցին հրապարակել, Բովանեցյանը բանի հետ, Արզումայնյանը Նիկոլի հետ, եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Սաղ ինչ-որ բաներ սկսեցին հրապարակել, լսել են, ես ինձ ներ։ Ու դառան դրան նախկիններ, թալանչիներ, այսինքն իրանք ինչով կերակրել են այդ ժողովրդին, չէ՞, կերակրեցին նախկիներով, թալանչիներով, որի մեջ մտնում են տարբեր դեմքեր, ու այսօր այդ տարբեր դին հանել են, միտինգ են անում, որ ժողովուրդը չի ընդունում այդ դեմքերին։ Գիտես ինչ, միտեղ ծիծաղդ գալիս է, որ նույն սցենարով շատ վատ դերակատարներով բան են խաղում, ներկայացում են խաղում, չի լինում այդ տեսակ բան։ Ստանիսլավսկին լավ խոսք ունի, ասում են, մի վերյո, չեմ հավատում ես դրան, ես չեմ հավատում, որովհետև չի կարելի հանել Աշոտյանին կամ Շարմազանովին, երբ որ դու բան ես արել, նախ քվյարկել ես, որ վարչապետ դառնա Նիկոլ Փաշինյանը 2018 թվականին, Աշոտյան և դաշնակցություն և բարգավաճ Հայաստան։ Հիմի, յան մի ինչ եք էլ ասում, ինչ, որ ինչ, իպր ինչ, հա չտեն ժամանակ բան չանեք, չընտրեիք այդ մարդուն։ Այդ մարդն էլ շատ սիրուն, իմ իջալոց շատ ֆուտբոլի մեջ դա կոչվում է տեխնիկապես, տեխնիցկի, տեխնիկապես Նիկոլ Փաշինյանը ինչքան էլ որ վատ բան է արել, ինչքան պատերազմը և այլն,
ինչ վերագրում են իրեն, մի շատ շատ գեղեցիկ բան է կատարվավ այդ ընթացքում, կապ չունի, ասենք, ինչ եղավ, ոնց բերեցին, ակամայից, թե ոչ ակամայից, Իրանից սկսած բոլորի դիմակները պատրեց նա, իրա դիմակից սկսած, ինքն Իրանն էլ պատրեց ու բոլորի դիմակները պատրվեցին ու երևաց ով է իրականում, ով է, ով ինչի ընդունակ, եղբայր 30 և ավելի տարիներ բոլորը հարստահարվել են, ոչ մեկ չի մտածել էսի, ինչքան պետք է չսիրես երկիրը, ինչքան պետք է ատես այս ժողովրդին, որ անընդհատ գեղեքես, թալանես, գողանաս ու սպանես, այդքան նենումիս հայերենց կլնի, ատելություն հանդեպ իր երկրի և ժողովրդին։ Այդքան մի մասակա, որ տեսնում է այս ընդմության Իշխան Սաղաթելյանի հավակները և ասում է էլի կգնակ ընտրի Նիկոլ Փաշինյանին, սա ավելի շատ քար չի դեպի Նիկոլ Փաշինյանի ընտրություն հերթական։ Տեսնելով ինչպես իրենք դուրս են եկել, կոչ են անում, տեսնելով նախկիններին, որ երկրորդ եթե ընտրություն լինի, կան մարդիկ, որոնք ասում են գնանք, էլի կընտրենք Նիկոլ Փաշինյանին, միայն հները չգան։ Գիտեք ինչ կա, շատ տարօրինակ է, երբ որ այս մի մասին ժողովուրդ են անվանում, այն մի մասին ժողովուրդ չեն անվանում, հիմ իրանց նպատակը ժողովրդին բաժանելն է, բաժանել են երկու մասի, ես կասեի արդեն ոչ երկու մասի, այլ բազմա մասի բաժանված մենք հասարակություն ենք, մետ բազմա մասի բաժանված հասարակությանը պետք է միացնել, պետք է բերել, կպցնել իրար, այսենց, սուպեր կլեով, պետք է կպցնես ու պետք է կարողանաս այդ ամեն ինչը հավաքես իրար գլխի, դա բարդ բանա, բան չուն եմ ասելու, էլ եմ գրկնում, դա կախվածա վերադաստիարակությունից հասարակության, իս հասարակության վերադաստիարակելու համար, ոտենց պատերազմներ, գզվրտոցներ, աթարակրիվները մի տեղին չի։ Նակմայից հիշեցի Վազգեն Սարգսյանի խոսքը, որ ասում էր հողը պետք է լինի, որ աթոռը դնես։ Այո, պետք է հող ունենաս, որ աթոռը դնես։ Բայց հողը արդեն, եթե չլինի հող, եթե չմիավորվեն, չպայքարեն այդ ամեն ինչին, ինչի համար այդ ամեն ինչը, եթե հանձնվում են հողեր, ստորագրվում են պայմանագրեր։ Դե, այդ արդեն այդ հարցերը իրանց պետք է տակեր, ես են ինչ իմ տեսանկյուննը, ես են ինչ։ Իսկ ազգային դաստիարակության առումով մեր երեխաները իրին ազգային դաստիարակություն տալու համար, բացի փողից, որ չեն տալիս, չկա, չեն ուզում հովանավորեն, բայց չեմ, որ մենք մեզանից յուրաքանչյուրից էլ է կախված, դա… Գիտեք ինչ, կախված է, իհարկե, մեզանից յուրաքանչյուրից, ընտանիքից, դպրոցից, մանկապարտեզից, դաստիարակներից, ուսուցիչներից, հայրիկի, մայրիկը, եղբայրը, քույրիկը, իհարկե բոլորից կախված է, դա թե ինչպիսի հասարակություն կդաստիարակենք, էլ եմ գրկնում, իսկ հասարակություն դաստիարակելու համար դու տանը կարող է, ճիշտ խորհուրդներ տաս, չէ՞ քո երեխային, բայց ինքը դուրս գա, դրսի վատ խորհուրդներնը ավելի շուտ ընդօրինակի ու ինքը ավելի շուտ օգտագործի, կան են ինչ-որ տաններ լսել, որտև վատ բանը նամանված երեխաները ավելի շուտ են ըմբռնում ու ավելի շուտ են հավատում այդ ամեն ինչին, դրա համար այդ փող կապակցված այդ բոլորը, սկսած մանկապարտեզից, դրա համար ասեցի վերջացրած ընտանիքով, պետք է կարողանանք մենք հասնենք նրան, էլ եմ ասում, գումարը ոչ թե պետք է որպիսի տասետ մարդուն, չէ, գումարը պետք է դնես կրթության մեջ, խորհրդային միության ժամանակ գոյություն ուներ մանկապարտեզ, դպրոց, ուսումնարան, տեխնիկում, ինստիտուտ և բան, ասպիրանտուրը, ու պատկերսնենք վեցը էտապ անցնում էինք, վեցը էտապ, ով որտեղ է հասարակության, որ մասը, հասարակության մարդիկ, հասարակությունը, ով իրան որտեղ կգտներ,
Օյան որտեղ լավ կզգար, ով կզգար որ որտեղ է ինքը պրոֆեսիոնալ։ Հիմի ինստիտուտ գնում են, սովորում են մարդիկ, որ այդ ինստիտուտը ընդհանրապես իրանը չի։ Ինստիտուտն էլ իրան ինչ ա պետք։ Իրան պետքա գումարը վերցնի, որ իր դասախոս պահի, իրան ինստիտուտը պահի։ Այ պատկերացրեք ինչ դաժան պատերազմ ա սպասվում այդ բնակավարում։ Եթե նայեք անցյալ ձեր մանկությունը համեմատեք, ինչ մանկություն եք ունեցել դուք եւ ինչ մանկություն ունեն հիմա երեխաները։ Մեր ժամանակ եղել է միամտությունն եղել, մեր ժամանակ մաքրություն ա եղել, մեր ժամանակ, հա, միամիտ ենք եղել, մաքուր ենք եղել, բայց գիտելիք ենք ստացել։ Գիտելիք են մեզ տվել։ Ուսում ենք ստացել։ Հիմի դա չկա։ Հիմա դա ես ցավում եմ, երբ որ նայում եմ, ու հասկանում ես, կանգառներում, փողոցում, սրճարաններում ոչ մեկ մեկին ուշադրություն չի դարձնում։ Բոլորը մտած են հեռախոսի մեջ։ Այնքան վտանգավոր բան է, կողքը մարդ են գելա, բերանից փրփուրը գնում է, ինքը հեռախոսի մեջ, հա, այնտեղ ինչ որ բան է, բայց այնտեղ մեռնում է մարդում։ Տենց չի եղել, տենց բան չի եղել անուշադրություն։ Մարդու, մարդը մարդու նկատմամբ։ Երբեք չի եղել, որ այն ժամանակ դու հանգիստ կարայիր գայր ու իմ հարևան որպես դուրս խփեիր, ասեիր, մի կտոր աղ կտաս, կամ բրինձ կտաս, կամ չգիտեմ ինչ կտաս, կամ մի կեմիատ հաց կտաս, մինչև չգիտեմ եւ այլն։ Հիմի կարող ես գնաս ինչ որ մեկի դուրը խփես, ինչ որ բան անես։ Բոլորը պարփակված են։ Ամեն ասվա, ինչպես ուրին ու դարդին, ամեն մարդ իրա դարդին։ Բոլորին դարդա դարդերը տվեցին մեշոկով շալակները, ճկրեցին, ասեցին գնացեք, այդ ձեր դարդերով ապրեք, գործ չունեք, մեկդ մյուսի հետ լավ լինեք, մեկդ մյուսից մի կտոր աղ ուզեք կամ մի կտոր պեսոկ ուզեք, չի կարելի, գնա դու տապակվիր քո ցավով։ Լավ, դուք դրեցիք թեկնածություն, ինչու կոչ էիք անում, լավ կոչ էիք անում համախմբվելու։ Այո, ինչու դա չընդունվեց եւ ընդունվեց։ Դրեցի կոչը, այ այդեն դրա ասում եմ, դրեցի թեկնածություն, կոչ արեցի, ցավոք զրտի, այն ում համար, ում հետ որ դրեցի, որ կուսակցության համար որ դրեցի, ինձ երբեմն ասում են, բայց դուք այդ կուսակցության հետ էիք, հա, այդ կուսակցությունը խապես դավաճան դուրս եկավ, ես էլ չընդունեցի այդ կուսակցությունը, հրաժարվում եմ այդ կուսակցության հետ համագործակցելուց, բայց այն ժամանակ, որ ես դրել եմ իմ թեկնածությունը, հիմի էլ որ ասում եմ, այո, պետք է երրորդ ուժը հարկավոր, երրորդ ուժ, որը որ կիրավասու ու կմտածի այս երկը, ես քավլիցի ոչ այդքան առողջական ունեմ, ոչ պաշտոն եմ ուզում, ոչ աթոռ եմ ուզում, ոչ մի բան չեմ ուզում, ինձ ոչ մի բան պետք չի, ես չեմ ուզում, բայց կա այստեղ մի բան, ես կարող եմ կոչ անել, հավաքել մարդկանց, ու մարդիկ գան, նստեն, միմյանց հետ զրուցեն, հասկանան, որ ինչ պետք է անել, ոնց պետք է անել։ Ես օգտագործելով որպես արտիստ, որ ասենք ինչ ճանաչում եմ, ասեմ իմ խոսքը, ասեմ նպատակները, որ ինչ ենք ուզում անենք, ու ազգ, բանակ, հայրենիք, եկեք, համախմբվենք, նստենք, միասին, զրուցենք, կապ չունի ով ովա, ով որտեղից է, ով ինչ բանից է, դաշնակը հանրապետական է, թե բանա ԿՊ-ա, եթե դու մարդ ես, սիրտ ու թոք ունես, որ մի քիչ էմի այսքան մտածում ես քո հող ու ջրի, քո երկրի ու քո սերունդի ու մշակույթի մասին, արի միասին նստենք, մի բաժակ ջուրը դնենք ու խոսանք այդ ամեն ինչի մասին։ Շնորհակալություն մեր հաղորդման մասնակցելու համար։ Խնդրեմ, ինչ ասեմ, մաղթում եմ առողջություն,
խաղաղություն եւ իհարկե միաբանություն, որպեսզի կարողանանք փրկենք մեր երկիրը։